Հիմա մեր հարյուրավոր, հազարավոր հայ ծնողներ այս ընթացակարգի մասին դեռ չգիտեն, դեռ իրենց պետք է ծանոթենք, տարածենք այս հայտարարությունը, որ ովքեր ցանկանում են, որ հանդես գան որպես իրենց որդիների ամուսներ։ Հիմա ազատության հրապարակը, որ բոլոր ծնողները մոտենան ազատության հրապարակ, այդ մշտապես ամենօր այդ որոշով իրանց ուզենք այդ բանը գործ չէ, գիտենք մենք ընդհանուր միջնորդությունը երեկ ներկայացրել ենք։